հետեսավորում ու շուտապ ունենք։ Պետք է նշեմ, որ դրանց մի մասը ուղղորդվում է հենց պետական նախարարների կողմից։ Առաջարկում ենք ֆինանսների նախարարի հանձնարարել կառավարության հաջորդ նիստի ներկայացման որոշման նախագծում արտացոլված կլինի բյուջեից ֆինանսավորող պետական նախարարների ծառայողական ավտոմեքենաների սահմանակարգմանների նշված նվազեցումը, ինչպես նաև պրոկատված ավտոմեքենաների պահպանման ծախսերի ուղղությունը։ Իրավունքի նշածից նախապատրաստվել է վարչապետի անձնարարական նախագծը։ Առաջինը, արգելվում է սպասարկող, այսինքն ճարտարապետ մեքենաների ամրագրումը որևէ կոնկրետ հաշմանդամ անձի։ Վարչապետի վերահսկողական ծառայության կողմից պարբերաբարություն ասելություն է կատարվել սպասարկող մեքենաների օգտագործման նպատակային վերաբերյալ։ Երկրորդը, բոլոր նշած մարմինների պաշտոնական կայքերում պետք է ձեռնտու տեղեկատվություն մեքենա առ մեքենա, թե ու միայն սպասարկում մարմնի շարժարարության թվականը շարժիչ եզրությունը պետք համարանշ։ Երկրորդ, պետք է արգելի ծառայողական նպատակներով օգտագործելու համար պետական ոչավարտային կազմակերպությունների, պարբերական դերական ընկերությունների, հիմնադրամների կամ պետական հիմնադրամի սպառնալով մարդատար ավտոմեքենաների ընդառաջումը հանրապետական գործադիմանքներ։ Ավտոմեքենաների վարչակման և պահպանման աշխատանքները շարունակվում են։ Բացի այդ, պարոն վարչապետ, առաջարկվում է, որպեսզի բյուջետային միջոցները խիստ նպատակային և արդյունավետ օգտագործվեն, պատ հանձնարարական պետական իշխանության կառավարման մարմինների 2016 թվականի պետական բյուջեի նախատեսված ներառյալ միջազգային կազմակերպությունների և օպերատիվ պետությունների միջոցին զարգացած վարկային և վերանշնորային ծրագրերով, ինչպես նաև արտաբյուջետային միջոցների հաշվին իրականացվող ծախսը, միջ ծրագրային, միջ օրվացային, ինժեներական, ներգործվացային, այդվում նաև բյուրների համանացանքի փոփոխությունները, բոլոր այդ ներդաշնումները համաձայնեցնել վարչապետի այս տարի մեխանիզմը։ Ուղղակի ողջունեմ։ Ցանկացած նաև լաբորատոր ստուգումների ժամանակ ապահովել արդար բոլոր տեսակի ստուգումների արդյունքը։